Շնորհակալ եմ։ Պարոն Վալյան, դուք չխոսեցիք թե պետական բյուջեի վրա ինչքան ծախս է ավելանում այս նախագծի ընդունելուց։ Պետական բյուջեի վրա ավելացող ծախսի վերաբերյալ հետևյալն է, այսօրվա տարեկան հատկացվող բյուջեի վրա ինքը որպես աշխատավարձ, ուղղակի զուտ որպես աշխատավարձ ավելանում է մոտ 70 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, տարեկան, բայց այստեղ կա այլ խնդիր, այստեղ այս նախագծով առաջարկվում է ներդնել նաև ատեստավորման համակարգ, որի արդյունքում պրոբացիայի ծառայողը բարեհաջող հանձնելու դեպքում կունենա ավել ստանալու իրավունք, որի հաշվարկները դեռ չկան, հաշվի առնելով, որ օրենքը դեռ պիտի ընդունվի, որի հիմքով պիտի ունենանք կառավարության համապատասխան որոշում, հետևաբար այդ հաշվարկները կներկայացվեն հետևյալ ժամանակահատվածում։ Արձագանքում եք։ Այսինքն բացի 70 միլիոնի, որ արդեն նախահաշիվ ունեք, հավելանման նաև, երբ որ ատեստացիայում արդեն ատեստացիա անցնեն հավելավճարների գումարը։ Այո, երբ որ համակարգը ներդրվի, օրենքը, եթե ձեր հավանության արժանանա և ստանա դրական դիրքորոշում և արձագանք, դրանից հետո պիտի ունենանք կառավարության որոշում, որով կսահմանվի կարգը և պայմանները և չափերը ատեստացիայի, որի արդյունքում այո կունենանք ինչ-որ գումարի ավելացման անհրաժեշտությունը։